Բարև ձեզ հարգելի հետևորդներ, այսօր ձեզ համար պատրաստել եմ առաջադրանքներ 244-ից 251-ը, 1031-32 հանմաստ ուղումը գումարումով թեմայից։ Եկեք միասին կատարենք այս առաջադրանքները։ Սկսենք 244-ից, այնուհետև կատարենք մեկը մյուսի հետևից մյուս առաջադրանքները։ Այստեղ ես 255-ի չասնեմ ներքև եւ գրենք 244-ը։ 244-ի մեջ տրված է հաշվիր եւ պետք է կատարենք այստեղ հանման գործողություն։ Գրենք A Հիմա 15 օր 20 ժամից պետք է հանենք 2 օր 18 ժամ։ Հավասար է։ Ուշադրություն դարձրեք, օրից պետք է օրերի քանակից պետք է հանենք մյուս օրերի քանակը, իսկ այնուհետև ժամից պետք է հանենք ժամը։ Հիմա 15 օրից եթե հանենք 2 օր, կմնա 13 օր, սա կգրենք։ Եթե 20 ժամից հանենք 18 ժամը, կմնա 2 ժամ։ Այս արդյունքում կստանանք 13 օր, 2 ժամ։ Նման տեսակի առաջադրանքներ կատարելու համար ուշադրություն դարձրեք, եթե օրինակ այստեղ 20-ի փոխարեն գրված լիներ 17, 16, 15 կամ 1 այլ փոքր թիվ, քան այստեղ, այդ դեպքում մենք պետք է վերցնենք ընդհանուր ժամանակը եւ դարձնեինք ամբողջովին ժամ։ Սա էլ այստեղ էլ, որպեսզի կարողանայինք միանգամից հեշտությամբ կատարել։ Կա նաև այլ տարբերակներ կատարելու, եթե այդպիսի առաջադրանքներ հանդիպի, միասին կկատարենք դա։ Հիմա գրենք A-ի մյուսը, ես մեկը վերջացրինք, կանգ մյուսը, 18 ժամ 18 րոպեից, գրենք, այստեղ 18 ժամ 18 րոպեից, հանայենք 2 ժամ 18 րոպե։ Հավասար է։ Նորից պետք է ժամից հանենք ժամը, 18 ժամից հանենք 2 ժամ, կմնա 16 ժամ։ Այնուհետև 18 րոպեից պետք է հանել 18 րոպե։ Եթե 18 րոպեից 18 րոպե անենք, ոչինչ չի մնա, կլինի 0 րոպե, որը արդեն մենք այստեղ անհրաժեշտ չի ոչինչ գրել։ Այսինքն պատասխանը կլինի 16 ժամ։ Հիմա գրենք մյուսը։ 27 րոպե 55 վայրկյանից հանենք 7 րոպե 45 վայրկյան։ Հավասար է։ Նորից ժամից պետք է հանենք րոպեն, վայրկյանից վայրկյանը։ 27-ից եթե հանենք 7, այսինքն 27 րոպեից հանենք 7 րոպե, կլինի 20 րոպե։ 55 վայրկյանից եթե հանենք 45 վայրկյան, կմնա 10 վայրկյան։ Արդյունքում ստացանք 20 րոպե 10 վայրկյան։ Ուսով եմ սա ձեզ հասկանալի էր, նույն ձևով պետք է կատարենք նաև բ։ Գրենք այստեղ բ։ Հիմա 12 կիլոգրամ 250 գրամից պետք է հանենք 6 կիլոգրամ 50 գրամ։ Գրենք 12 կիլոգրամ 250 գրամից հանած 6 կիլոգրամ 50 գրամ։ Հավասար է։ Նորից մեծից կհանենք մեծը, փոքրից փոքրը։ 12 կիլոգրամից որ հանենք 6 կիլոգրամ, կմնա 6 կիլոգրամ։ Իսկ 250 գրամից եթե հանենք 50 գրամը, կմնա 200 գրամ։ Սա էլ կլիներ պատասխանը։ Հիմա գրենք երկրորդը այստեղ, B-ի այստեղ երկրորդը։ 26 տոննա 20 կիլոգրամից հանած 8 տոննա 20 կիլոգրամ։ Հավասար է։ 26 տոննայից եթե հանենք 8 տոննա, կլինի 16 տոննա։ Ներողություն, ոչ թե 16, այլ 18 տոննա։ Եվ 20 կիլոգրամից եթե հանենք 20 կիլոգրամը, արդեն ոչ մի կիլոգրամ էլ չի մնա այդտեղ, այսինքն պատասխանը կլինի հենց 18 տոննա։ Այսինքն պետք է ընդամենը այստեղ 26-ից եթե հանում ենք 8 տոննա, արդեն կմնա 18 տոննա։ Իսկ 20 կիլոգրամից 20 կիլոգրամ անում ենք, ստացվում է 0 կիլոգրամ, դա էլ արդեն էլ չեն գրում։ Ուսով եմ սա նույնպես ձեզ հասկանալի էր։ Հիմա արդեն գրենք մյուսը։ 18 տոննա 8 ցենտներից հանած
6 տոննա 2 ցենտներ։ Հավասար է։ 18 տոննայից որ 6 տոննան հանենք, կմնա 12 տոննա։ Իսկ 8 ցենտներից եթե հանենք 2 ցենտները, կմնա 6 ցենտներ։ Հիշում ենք 1 ցենտները 100 կիլոգրամներ։ Ահա։ Ուսումը սա նույնպես ես հասկանալի էր, վերջացրին 244-րդ առաջադրանքը, հիմա անցնենք առաջ, 245-ին։ Այստեղ մի քիչ վերև տանենք, ահա, 245-րդ առաջադրանքը դասագրքում բերված, միանգամից արդենից լուծված է, այսինքն գրված է հենց առաջադրանքի լուծումը։ Նախ եկեք կարճ անդրադառնանք այս առաջադրանքին, որովհետև դրանից հետո եկող մի քանի առաջադրանքներ շատ նման են 245-րդ առաջադրանքին, այսինքն նման ձևով պետք է կատարենք մյուս առաջադրանքներից մի քանիսի լուծումը։ 245-ի մեջ այստեղ հանդես եկող առաջադրանքից ավելի պարզ օրինակներ մենք միասին կատարել ենք իմ նախորդ վիդեոների ընթացքում, այստեղ ուղղակի մի փոքր ավելի ծավալուն է։ Հիմա ինչ է դրված։ 3 արկղում կա 127 կիլոգրամ խնձոր։ Առաջինում կա 12 կիլոգրամով ավելի, քան երրորդում։ Երկրորդում կա 8 կիլոգրամով պակաս, քան երրորդում։ Որքան խնձոր կա յուրաքանչյուր արկղում։ Որպեսզի ավելի պատկերավոր լինի խնդիրը լուծելու համար, հենց դասագրքում բերված օրինակում տրված է այսպիսի լուծման եղանակ, որի միջոցով արդեն արկղերը պատկերված են, արկղերի փոխարեն վերցված այստեղ հատվածներ։ Տեսնում ենք այստեղ այս առաջի հատվածի երկարությունը, երկրորդ եւ երրորդ, եւ կատարված է դրա համեմատությունները։ Քանի որ առաջինում կա 12 կիլոգրամով ավելի, քան երրորդում, այսինքն առաջի արկղում եղած խնձորի քանակությունը այս 12 կիլոգրամով ավելին է համեմատած երրորդ արկղի հետ, այսինքն եթե ասենք մտովի այստեղ փոքր գիծ անցկացնենք, այս քանով ինքը ավելի շատ կլինի առաջի արկղում եղած խնձորի քանակությունը։ Դրա համար էսպես նշած այստեղից է վերցրած։ Մտովի ուղղակի ցից փորձեք մի հատ գծիկով հավասարեցնել իրար։ Ահա, այսինքն 12 կիլոգրամով առաջինում ավելի շատ է, քան այս երրորդում, այս քանով ավելի շատ է։ Սա առաջինի վերաբերյալ։ Երկրորդ արկղում, այսինքն երկրորդում կա 8 կիլոգրամով պակաս, քան երրորդում։ Այսինքն այստեղ որ նշած է այս 8 կիլոգրամը համեմատած է արդեն երրորդ արկղի հետ, եթե նույնպես այդ մտովի գիծ իջացնենք, հա, այստեղ մենք կտեսնենք, որ 8 կիլոգրամով այստեղ պակաս է, քան երրորդ արկղում։ Հիմա որքան խնձոր կա յուրաքանչյուր արկղում, եթե 3 արկղում միասին դրված է այսպես պայմանական նշան 127 կիլոգրամ։ Ըստ դասագրքում բերված լուծման եղանակի նշվում է, եթե առաջին եւ երկրորդ արկղերում լիներ այնքան, որքան երրորդում է, այսինքն այս տարբերությունները չլինեին մեկը մյուսի հետ համեմատած, ապա 3 արկղերում միասին կլիներ 127-ից հանած 12 գումարած 8 կիլոգրամ խնձոր։ Ինչու հանած, ուշադրություն դարձրեք, եթե այսինքն առաջին արկում 12 կիլոգրամով ավելին չլիներ համեմատած երրորդի հետ, դրա համար պետք է ստեղ հանենք 12 կիլոգրամը։ Իսկ մյուս կողմից երկրորդ արկղի համար տեսնում ենք, եթե ստեղ 8 կիլոգրամով ավելի լիներ, այսինքն այնքան, որքան որ երրորդ արկում է, ընդհանուրը կավելանար 8 կիլոգրամով, այդ դեպքում կլիներ 3 արկղերում միասին վերցրած 123 կիլոգրամ։ Հաջորդ քայլին, եթե ընդունենք սա առաջի քայլն է, որ գործողությունը արված է, երկրորդ քայլին 123 կիլոգրամը բաժանված է 3 հավասար մասերի, որպեսզի իմանանք այդ դեպքում երրորդ արկում ինչքան խնձոր կլիներ։ Ինչու է 3-ի բաժանած, քանի որ մենք դասագրքում բերված է օրինակի մեջ բացատրում է այն դեպքը, եթե լինեին 3-ում էլ հավասար, այսինքն այս տարբերությունները չլիներ, դրա համար էլ 123-ը բաժանվում է 3 հավասար մասերի։ Ստացվում է 41 կիլոգրամ։ Այս 41 կիլոգրամը, ասենք որ նշված է, հենց այս երրորդ արկղում եղած խնձորի քանակությունն է, այսինքն միանգամից մենք կարող ենք արդեն հասկանալ, որ երրորդ արկղում 41 կիլոգրամ խնձոր կար։ Երրորդ քայլին այս 41 կիլոգրամին գումարում է 12 կիլոգրամ, որպեսզի իմանա առաջին արկղում եղած խնձորի քանակությունը։ Ստացել է 53 կիլոգրամ։ Եվ չորրորդ քայլին 41-ից, այսինքն երրորդ արկում եղած խնձորի քանակությունից հանել է 8 կիլոգրամը, որպեսզի իմանա երկրորդ արկում, քանի որ ըստ տրված առաջադրանքի երկրորդ արկում 8 կիլոգրամով պակաս էր երրորդ արկում եղած խնձորի քանակությունից։
Եվ այսպես ստացել է պատասխանը 53 կիլոգրամ, 33 կիլոգրամ եւ 41 կիլոգրամ։ Սրանք էլ կլինեն համապատասխանաբար արկղերում եղած խնձորի քանակությունները։ Հուսով եմ, այստեղ շատ պարզ բերված է օրինակը, եւ հենց այս օրինակի ձևին նայելով էլ, հենց այս պիսով էլ, հենց այս հիմքով էլ մենք լուծելու ենք հետագա մի քանի առաջադրանքներ։ Հիմա անցնենք 246-րդ առաջադրանքին։ Մնացածների չասնենք ներքևոր մեջ չխանգարի։ Ահա։ Մի քիչ էլ սա վերև կարանք տանենք։ 246-ի մեջ դրված է 3 թվերի գումարը 5418 է։ Առաջինը 333-ով մեծ է երրորդից։ Երկրորդը 444-ով փոքր է երրորդից։ Որոնք են այդ թվերը։ Ուրեմն ունենք 3 թվեր, որոնց ընդհանուր գումարը 5418 է։ Առաջինը 333-ով մեծ է երրորդից։ Հիմա թվերը պատկերելու համար այս մեծությունները ուղղակի դա վերցնենք հատվածների միջոցով, հա, փոքր հատվածներ վերցնենք, դրանց միջոցով պատկերենք այդ թվերը։ Ահա։ Այստեղ ես ես մի հատվածի միջոցով նշեմ ուղղակի առաջին թիվը, գրենք այստեղ առաջին թիվ։ Քանի որ առաջին թիվը 333-ով մեծ է երրորդից, այսինքն երրորդ թիվը կլինի ավելի համեմատաբար փոքր, քան առաջին թիվը։ Դրա համար երրորդ թվի հատվածը մի քիչ ավելի փոքր կվերցնենք։ Այստեղ տեղ թողանք երկրորդ թվի համար, ներքևում պատկերենք երրորդ թվի համար նախատեսված հատվածը։ Ահա։ Կով մեծ է երրորդից։ Ահա, քիչ թե հավասար դնենք գծիկները։ Ահա։ Սա թող լինի մեր երրորդ թիվը։ Հռոմեական թվանշաններով համարակալենք երրորդ թիվ։ Վերևում առաջի թիվն է, ներքևում երրորդ թիվը։ Այս տարբերությունը մտով եթե մենք պատկերացնենք այստեղ, այսինքն վերցնում ենք առաջի թիվը եւ երրորդի հետ համեմատում ենք ըստ դրված օրինակի մեջ, առաջինը 333-ով մեծ է երրորդից։ Այդ իսկ պատճառով այս տարբերությունը կլինի 333։ Երեքով մեծ է երրորդից, իսկ երկրորդը 444-ով փոքր է երրորդից։ Այսինքն երկրորդ թիվը պետք է ավելի փոքր գծենք, քան երրորդ թիվն է։ Կվերցնենք այլ հատված։ Նա սա էլ թող լինի այսքան։ Գրենք այստեղ երկրորդ թիվ։ Երկրորդը 444-ով փոքր է երրորդից, այսինքն այս տարբերությունը մտով եթե պատկերենք, այստեղից այսքան, այսքան տարբերությունը երրորդի հետ համեմատած, այս տարբերությունը կլինի 444։ Հասկանալի չէ, երկրորդ թիվը համեմատած երրորդ թվի հետ, եթե այստեղ մտովի համեմատենք, հավասարություն դնենք, այսպես գծիկով իջացնենք ներքև, այս տարբերությունը կլինի 444, այսքանով պակաս կլինի երրորդ թվի հետ համեմատած։ Հիմա վերցնենք այս 3 թվերը միասին, առաջին եւ երկրորդ եւ երրորդ թվերը միասին, պետք է լինեն 5418։ Դրա համար դրեցինք այս պայմանական նշանը, որ 3-ը միասին պետք է լինեն 5418։ Առաջին քայլով եկեք որոշենք այն թիվը, կամ որոշենք այն դեպքը, այն հնարավոր տարբերակը, այսպես ասենք, եթե օրինակ առաջին եւ երկրորդ թվերը լինեին երրորդ թվին հավասար։ Գրենք այստեղ, եթե առաջին եւ երկրորդ թվերը
Լինեին. Երրորդ թվին հավասար, ապա միասին կլինեին, այսինքն երեք թվերը միասին, առաջի երկրորդ և երրորդ թվերը, ապա միասին կլինեին 5418, այսինքն թե տարբերությունները չլինեին, այդ դեպքում արդեն կլիներ 5418-ից, հա, հանած 333, այսինքն եթե առաջի թիվը հավասար լիներ այստեղ երրորդին, այս տարբերությունը չլիներ, դրա համար հանում ենք 333 և կգումարենք 444, այսինքն բերում ենք մտովի հավասարեցնում ենք երեք թվերն էլ իրար, հավասար է։ Հիմա այս գործողությունը կատարելուց հետո կգտնենք այդ երեք թվերի ընդհանուր գումարը, եթե լինեին հավասար իրար, այսինքն այս տարբերությունները չլիներ, առաջինը մեծ չլիներ երրորդից 333-ով և երկրորդինը 444-ով փոքր չլիներ երրորդից։ Հիմա մեկը իջացնեմ մի քիչ ներքև, ահա, գտնելու համար կարող ենք ստեղ 8-ը մի քիչ ավելի պարզ գրել, կարող ենք տակետակ նախ կատարել հանման գործողությունը, օրինակ 5418-ից մտովի կամ տակետակ, ինչպես որ դուք ուզում եք, կհանենք 333, 8-ից հանած 3 կստացվի 5, 1-ից 3 դուրս չի գալի, մեկ կվերցնենք 4-ից, 11-ից հանած 4 կլինի 8, այստեղ կմնա 3, 3-ից հանած 3 կլինի 0, իսկ 5-ից ոչինչ չենք անի, նույնությամբ կմնա, կստացվի 5085, կարող ենք սա գրել, հավասար է 5085-ին գումարած 444, այսինքն նախ ես հանման գործողությունը կատարեցինք, այդ դեպքում ստանում ենք 5085, այնուհետև դրան պետք է գումարենք դեռ 444, սևագրությունը ես այստեղից ջնջեմ, դու կարող եք կատարել սևագրության թղթի վրա, հիմա 5085-ին է, որ գումարենք 444, գրենք այստեղ, այստեղ 5-ին գումարած 4 կլինի 9, 8-ին գումարած 4 12, 2-ը կգրենք, 1-ը կպահենք մտքում, 0-ին գումարած 4 4, 1-ը ունենք մտքում պահած, կստացվի 5, 5-ը նույնությամբ կմնա, ստացանք 5529, հավասար է 5529, ահա, այսպիսով մենք ստացանք 5529-ը, այն երեք իրար հավասար թվերն էին, այսինքն առաջի, երկրորդ և երրորդ թվերը, եթե չլիներ այս տարբերությունը, այսինքն եթե առաջի թիվը 333-ով մեծ չլիներ երրորդից և երկրորդ թիվն էլ փոքր չլիներ 444-ով երրորդ թվից, իրար հավասար լինեն, այս տարբերությունը չլիներ, կլիներ ընդհանուր 5529. Երկրորդ քայլին մեր ստացած 5529 թիվը կբաժանենք 3 հավասար մասերի, որպեսզի ստանանք երրորդ թիվը ինչքան կլինի, գրենք այստեղ 5529 թիվը, գրենք բաժանում ենք 3-ի, բաժանենք 3-ի, կամ ուղղակի թվերով գրենք 3-ի, որպեսզի իմանանք երրորդ թիվը, գրենք այստեղ 5529-ը բաժանած 3-ի հավասարը, հիմա սա կատարենք տակետակ բաժանման միջոցով, գծիկով, գրենք այստեղ սևագրության թղթի վրա, ես այստեղ գրեմ, հետո կջնջեմ, իսկ դուք գրեք բաժանման գործողությունը, ինքնուրույն կատարեք սևագրության թղթի վրա, 5529-ը կբաժանենք 3-ի գծիկով, նայում ենք 5-ի մեջ 3-ը 1 անգամ էլ, նու մի հատ, 1 անգամ 3 կլինի 3, 5-ից հանած 3, տարբերությունը կլինի 2-ը, 5-ը հաջորդ 5-ը իջացնում ենք ներքև,
25-ի մեջ 3-ը կլինի 8 անգամ, 8 անգամ 3 ստացի 24, հանած 24, ստեղ տարբերությունը 25-ից հանած 24 կլինի 1, 2-ը չասնում ենք ներքև, 12-ի մեջ 3-ը կլինի 4 անգամ, 4 անգամ 3, 12, ստեղ քանի որ 0 է ստացվում և հաջորդը ստեղ նորից դեր թվանշան ունենք, արդեն իջացնում ենք այս մյուս 9 թվանշանը ներքև, այսա, ստեղ էլ 0-ն էլ չենք գրում, իսկ 9-ի մեջ 3-ը կլինի 3 անգամ, 3 անգամ 3 կստացվի 9-ը, տարբերությունը կլինի 0, այսինքն ստացանք 1843, հավասար է, 1843, այսինքն մենք իմացանք, որ երրորդ թիվը 1843-ի է հավասար, ձևագրությունը ջնջենք, ստեղ կողքը կարանք փակագծում գրենք երրորդ թիվը, մի փոքր էստեղ շեղվենք այս հիմնական մեր առաջադրանքից, որպեսզի մենք իմանանք, ինչի բաժանման գործողությունը կատարելը, արդյոք 5529-ը բաժանվում է առանց մնացորդի 3-ի, թե ոչ, պետք է առանձին թվանշանները գումարենք իրար, 5529-ի առանձին թվանշանները, եթե այդ գումարը բաժանվում է 3-ի առանձ մնացորդ, ուրեմը 5529-ը կամ տված թիվը բաժանվում է 3-ի, առանձին թվերի բաժանության կանոնն անդրադառնալ, հասնելիս այդտեղ մենք կանդրադառնանք բաժանելության կանոնները, այսինքն եթե մենք կարող ենք գումարել այստեղ 5-ին գումարած 5 10-ը, գումարած 2 12, գումարած 9-ը կստացվի 21, 21-ը 3-ի բաժանում է, այո, ստացվում է 7, այսինքն 5529-ը նույնպես կբաժանվի 3-ի, այսինքն սրանով միջոցով մենք կարող ենք մինչև բաժանման գործողությունը կատարելը նախորոք ստուգել, արդյոք կբաժանվի թիվը առանց մնացորդ, թե ոչ, սա ուղղակի կողքից եւս կարող եք վերհիշել կամ նոր սովորել, ինչպես որ դուք կգտնեք։ Հիմա գրենք երրորդը, երրորդ հարցը, մենք ստեղ տեսեք, արդեն մենք իմացանք, որ երրորդ թիվը 1843-ի է հավասար, արդեն մենք գիտենք այստեղի թիվը, 43 սա հենց երրորդ թիվն էր, որպեսզի ստեղից գտնենք երկրորդ թիվը, տեսեք երկրորդ թիվը 444-ով փոքր էր երրորդից, 1843-ից կհանենք 444, որ իմանանք երկրորդ թիվը ինչի է հավասար, ահա, 1843-ից կհանենք 444, որպեսզի գտնենք երկրորդ թիվը, գրենք էստեղ 1843-ից հանած 444, հավասար է, տակետակ նորից կկատարենք հանման գործողությունը, 1843-ից հանած 444, 3-ից հանած 4 դուրս չի գալի, մենք կվերցնենք էստեղից, 13-ից հանած 4 կլինի 9-ը, ստեղ կմնա 3, նորից 13-ից հանած 4 կլինի էստեղ նորից 9-ը, ստեղ 8-ի փոխարեն կմնա 7, 7-ից հանած 4 կլինի 3, ստեղ էլ մեկը նույնությամբ կմնա, ստացանք 1399-ը, այսինքն երկրորդ թիվը դա հենց 1399-ը թիվն էր, ձևագրությունը ջնջենք, կողքը փակագծում կարող են գրել երկրորդ թիվ, և 4-րդ քայլում գտնենք առաջին թիվը, ուշացուն ենք դարձնում, առաջի թիվը 333-ով մեծ էր երրորդ թվից, երրորդ թիվը մենք ստացել ենք 1843 էր, ստեղ գրենք, հիմա 1843-ին գումարենք 333-ը, կստացվի հենց առաջին թիվը, սա էլ գրենք, 1843-ին կգումարենք, ստեղ գրենք, 1843-ին կգումարենք 333, որպեսզի գտնենք
Առաջին թիվը։ Մի քիչ ներքևիչացնեմ մյուս առաջադրանքները։ Ահա։ Գրում ենք այստեղ 1843-ին գումարած 333 հավասարը։ Նորից կարող ենք տակետակ գրել գումարման գործողությունը, որպեսզի չշփոթվենք։ Ահա, 3-ին գումարած 3 կլինի 6, 4-ին գումարած 3 կստացվի 7, 8-ին գումարած 3 կստացվի 11, 1-ը կգրենք, 1-ը կհիշենք, 1-ին ստեղել կգումարենք մեր մտքում պահած 1-ը, կստացվի 2։ 2176։ Սա էլ կլինի հենց առաջին թիվը։ Սևագրությունը կարանք արդեն ջնջինք։ Այսպիսով մենք արդեն գտանք 3 թվերն էլ, առաջին, երկրորդ եւ 3 թվերը։ Գրենք պատասխան։ Առաջին թիվը։ Ստեղ ուղղակի ես գրեմ առաջին, կստացվի 2176, երկրորդ թիվը 1359-ն էր։ Եվ երրորդ թիվը 1843 թիվն էր։ Սրանք էլ հենց կլինեին մեր փնտրած թվերը։ Եթե դուք ուզում եք համոզվել, արդյոք մենք ճիշտ ենք կատարել առաջադրանքը թե ոչ, կարող եք ստեղ մեր ստացած թվերը տեղադրել առաջադրանքի մեջ։ Այսինքն կատարել հակառակ գործողությունը։ Օրինակ 2176-ը, որ մենք ստացել ենք առաջ թվի համար, 2176-ից հանել 333 եւ ստուգել, արդյոք մենք ստանում ենք 1843 թե ոչ։ Այնուհետև երկրորդ թվի համար, եթե ստացել ենք 1359-ը, կարող եք 1359-ին գումարել 444 եւ ստուգել, թե արդյոք ստանում եք 1843, այսինքն երրորդ թիվը։ Իսկ վերջում կարող եք 3 թվերն էլ մեր ստացած, այստեղ ես որ նշել եմ, 2176, 1359 եւ 1843 գումարել իրար եւ ստուգել, արդյոք 3 թվերի գումարը ստացում է 5418։ Դա կարող եք համոզել դրա մեջ ինքնուրույն։ Հիմա անցնենք հաջորդ առաջադրանքին, այստեղ հուսով 246-ը ձեզ համար պարզ եւ հասկանալի էր։ Անցնենք 247-ին։ Ահա, մյուսները իջացնենք ներքև, դրանց հետո կանդրադառնանք։ 247-ի մեջ տրված է 3 թվերի գումարը 3456 է, առաջինը 345-ով մեծ է երկրորդից, երկրորդը 612-ով փոքր է երրորդից, որոնք են այդ թվերը։ Նորից 246-ին շատ նման առաջադրանք, ստեղ ուղղակի մի քիչ թվերն են տարբեր իրարից։ Սա նույնպես հերթով գրենք։ 3 թվերի գումարը 3456 է, առաջինը 345-ով մեծ է երկրորդից։ Վերցնենք նորից հատվածների միջոցով, պատկերենք թվերը, որոնք որ փնտրում ենք։ Ահա, սա թող լինի առաջին թիվ։ Քանի որ առաջինը 345-ով մեծ է երկրորդից, երկրորդ թիվը կպատկերենք մի քիչ ավելի փոքր։ Փոքր հատվածի տեսքով։ Ահա։ Համեմատած առաջինի հետ։ Գրենք երկրորդ թիվ։ 얘ves տարբերությունը, ինչպես նշված է, առաջինը 345-ով մեծ է երկրորդից, այսինքն ստեղից մենք կարող ենք նշել այս փոքր տարբերությունը կլինի 345։ Երկրորդ թվի հետ համեմատած։ Մտովի հիշում ենք, այստեղ համեմատության կետագծեր ենք անցկացնում։ Կարող եք նաև առանց դրան, եթե դժվարություն չեք ունենում։ Հաջորդը, երկրորդը, այսինքն երկրորդ թիվը 612-ով փոքր է երրորդից։ Կնշանակի երրորդ թիվը կլինի ավելի մեծ, քան երկրորդ թիվն է։ Կվերցնենք ավելի երկար հատված։ Ամ քիչ ուրիշ բույն վերցնենք, որ պարզ երևա։ Սա էլ կլինի երրորդ թիվը։
ուշադրություն ենք դարձնում, երրորդը, ներողություն, երկրորդը 612-ով փոքր է երրորդից, այսինքն այս փոքր այս տարբերությունը համեմատած երրորդ թվի հետ այսքանը կլինի 612-ս։ Ահա, մտովի, ստեղ համեմատում ենք հենց երրորդ թվի հետ։ Երեք թվերը միասին, այսինքն երեք թվերի գումարը 3456-ը։ Նշենք, ստեղ 3-ի իր հետ կլինեն 3456։ Հիմա գտնենք այդ թվերը։ Ահա։ Գրենք, եթե երրորդ առաջին եւ երրորդ թվերը հավասար լինեին երկրորդ թվին, այսինքն այս տարբերությունները չլինեին, առաջին հարցով գրենք այսպես. Եթե առաջին եւ երրորդ թվերը լինեին երկրորդ թվին հավասար, ապա երեք թվերը միասին, այստեղ ես կարճ ուղակի գրեմ, ապա միասին այդ թվերը կլինեին, այդ երեք թվերը, այսինքն առաջին, երկրորդ եւ երրորդ, այդ թվերի մասին է խոսքը, այդ երեք թվերը կլինեին, կամ այդ երեք թվերի գումարը, ինչպես ուզում եք դուք կարող եք ձևակերպում այդպես էլ անել, այդ երեք թվերը միասին կլինեին 3456-ից հանած, այսինքն այս ընդհանուր գումարից հանած նախ առաջինի տարբերությունը երկրորդ թվի հետ, տեսնում ենք 345 էր, կհանենք 345, այնուհետև կհանենք երրորդի տարբերությունը համեմատած երկրորդի հետ, հանած 612. Այսինքն, եթե այս տարբերությունները չլինեին, բոլորն էլ այստեղ գտնվեին այսրան երկրորդ թվին հավասար, այսքան այստեղ լինեին, այս տարբերությունները չլիներ երրորդ ու առաջի թվի համեմատած երկրորդի հետ, ապա միասին կլինեին, հիմա կհաշվենք թե ինչքան, 248-ի չասնենք ստեղ ներքև, նախ կարող ենք 3456-ից հանենք 345, գրենք սևագրության մեջ 3456-ից հանած 345, 6-ից հանած 5 կստացվի 1, 5-ից հանած 4 նորից 1, ստեղ նորից 1, ստեղ էլ կլինի 3, ստացանք 3111, հավասար կլինի 3111-ից հանած 612. Ուշադրություն դարձեք, առաջի հարմանես գործողությունը կատարելուց հետո տարբերությունը ստացվում է 3111, այնուհետև պետք է կատարել մյուս հանման գործողությունը, 612-ը դեռ պետք է հանել, որպեսզի ստանանք վերջնական պատասխանը։ Ընդգծումները ես մաքրեմ, բացատրելու համար հիմա անցնենք առաջ։ Հաջորդ քայլին արդեն պետք է 3111-ից հանենք սևագրության թղթի վրա 612-ը։ 1-ից 2 դուրս չի գալիս, 11-ից հանած 2 կլինի 9, ստեղ կմնա արդեն 0, 10-ից հանած 1 նորից 9, ստեղ էլ նորից 0 կմնա, 1-ը կվերցնենք ստեղից, 3-ից 10-ից հանած 6 կլինի 4, ստեղ էլ կմնա 2, ստացանք 2499, հավասար է 2499, սևագրությունը կարանք արդեն մաքրենք, ահա, այսինքն 2499-ը կլներ այն թիվը, որը կստացվեր 3 թվերի իար գումարումից, ու եթե 3 թվերը լինեն իար հավասար, այսինքն եթե տարբերությունները չլինեին կարճ ասած, այստեղի այս տարբերությունները չլինեին, այդ դեպքում 3-ի գումարը, առաջի, երկրորդ եւ երրորդ թվերի գումարը կլներ 2499-ը։ Հաջորդ քայլին, երկրորդ քայլին, 2499-ը այս թիվը
կբաժանենք 3 հավասար մասերի, որպեսզի գտնենք երկրորդ թիվը։ Գրենք 2499-ը, բաժանենք 3-ի, որպեսզի գտնենք երկրորդ թիվը։ Հասկանալի չէ։ Երեք մաս ենք բաժանում, որպեսզի գտնենք այս թիվը, այսինքն այն հավասարության դեպքը, եթե կար, ու իր հետ ստացվում են 2459-ը, հիմա երեք մաս ենք բաժանում, որ դրանցից գտնենք, թե երկրորդ թիվը ինչի կլներ հավասար այդ դեպքում։ Գրենք 2499-ը, բաժանենք 3-ի։ Նախ եկեք մտովի համոզենք, արդյոք բաժանվում է առանց մնացորդի, թե ոչ։ 2-ին գումարած 4 կստացվի 6, 6-ին գումարած 9 կստացվի 15, 15-ին գումարած 9 կստացվի 24, 24-ը բաժանած 3-ի կստացվի 8, այսինքն 2499-ը առանց մնացորդ բաժանվում է 3-ի։ Գրենք էստեղ, գծիկով կատարենք բաժանման գործողությունը, 2499-ը բաժանենք 3-ի։ Քանի որ 2-ը միանգամից չի բաժանում 3-ի, կվերցնենք հենց 24-ը։ 24-ը բաժանած 3-ի կստացվի 8։ 8 անգամ 3 կլինի 24, հանած 24, տարբերություն ստեղ 0 է լինում, քանի որ ունենք դեռևս ստեղ թվանշաններ, գիջացնենք հաջորդ թվանշանը, 9-ը կվերցնենք։ 9-ի մեջ 3-ը կլինի 3 անգամ, 3 անգամ 3 կստացվի նորից 9-ը։ Տարբերությունը 0 չեն գրում, նորից իջացնում ենք հաջորդ թվանշանը։ 9-ի մեջ 3-ը նորից կլինի 3 անգամ, 3 անգամ 3 կստացվի 9-ը։ Հանած 9-ը տարբերությունը կլինի արդեն 0։ Այսինքն ստացանք 833։ Ահա։ Սեվագությունը ես տեղից արդեն ջնջեմ։ Այսպեսով մենք գտանք, որ երկրորդ թիվը կլինի հենց 833-ը։ Կողքը կարող ենք փակագծում գրել երկրորդ թիվը։ Կամ երկրորդ թիվ, ինչպես որ դուք ուզում եք։ Այստեղ լավ չստացվեց։ Ահա։ Երրորդ քայլին, քանի որ մենք արդեն գիտենք, թե ինչ է հավասար երկրորդ թիվը, այսինքն ստեղից մինչև այստեղ գիտենք, դա 833-ի էր հավասար։ Մենք արդեն կարող ենք գտնել առաջի թիվը։ Առաջի թիվը 345-ով մեծ էր երկրորդից։ Այսինքն մենք կարող ենք ասել, որ առաջի թիվը գտնելու համար 833-ին կգումարենք 345։ Գրենք 833-ին գումարենք 345, որպեսզի գտնենք առաջի թիվը։ Առաջին թիվը։ Ահա։ Գրենք այստեղ ներքևում 833-ին գումարած 345 հավասար է, նորից կգրենք տակ այդ գումարման գործողությունը, 833-ին գումարած 345, 3-ին գումարած 5 կստացվի 8, 3-ին գումարած 4 7, 8-ին գումարած 3 կստացվի 11, ստացանք 1178, գրենք 1178, այսինքն 1178-ը կլինի առաջին թիվը։ Կողքը կարող ենք փակագծում գրել առաջին թիվ։ Համ առաջին թիվը, ասենց։ Եվ չորրորդ քայլին գտնենք արդեն իսկ մեր երրորդ թիվը։ Երրորդ թիվը գտնելու համար երկրորդ թվին կգումարենք 612-ս։ Գրենք 833-ին, այսինքն գումարենք 612 է տարբերությունը, որ գտնենք երրորդ թիվը։ Որպեսզի գտնենք
Երրորդ թիվը։ Գրենք այստեղ 833-ին գումարած 612։ Հավասար է, նորից գրենք տակետակ։ Երկու 3-ին գումարած 2 5, այստեղ կստացվի 4, այստեղ էլ կլինի 14։ Ստացանք 1445։ Սա էլ կլիներ արդեն իսկ 3-րդ թիվը, որ փնտրում էինք։ Ահա, կողքը գրենք փակագծում։ 3-րդ թիվը։ Այսպեսով մենք ստացանք առաջի, երկրորդ եւ 3-րդ թվերը։ Որպեսզի համոզվեք, կարող եք խնդրի մեր առաջադրանքի մեջ տեղադրել առաջի թիվը, թվից օրինակ հանել 345 եւ համոզվել, որ ստանում եք երկրորդ թիվը։ Եվ երրորդ թվից կարող եք հանել 612, որը ստանաք երկրորդ թիվը։ Իսկ ամենավերջում կարող եք առաջի, երկրորդ եւ երրորդ թվերը իհարկ գումարել եւ ստուգել, որ արդյոք ստանում եք 3456, այսինքն այդ գումարը կարող եք փորձել ինքնուրույն գտնել։ Գրենք արդեն պատասխան։ Առաջին թիվը կլինի 1178, երկրորդ թիվը կլինի 833 եւ երրորդ թիվը կստացվի 1445։ Այսպեսով մենք գտանք բոլոր 3 թվերն էլ, որ պահանջում են հենց առաջադրանքում։ Ինչպես նշեցի, 247-ը շատ նման է 246-ին կամ որ նույնն է, թե ասենք 245-ին։ Հուսով եմ սա ձեզ հասկանալի է 247-ը, հիմա անցնենք հաջորդ 248-ին։ Ահա, սրանք իրար շատ նման առաջադրանքներ են, ինչպես հասկացել եք արդեն։ Ուղղակի, որպեսզի կարողանաք վարժվել եւ նման տեսակ առաջադրանքներ ինքնուրույն հեշտությամբ կարողանաք կատարել։ 248-ի մեջ տրված է. Տատիկն օգտագործեց 140 մետր թել, կապույտ, կարմիր եւ սպիտակ։ Այսինքն 3 թելերի միասին կլինեն 140 մետր։ Կապույտը 25 մետրով երկար էր կարմիրից։ Նորից կապույտ գույնի համար քանի որ ավելի երկար է եղել, այստեղ կվերցնենք ավելի երկար հատված։ Ահա։ Առանց մասշտաբի ուղղակի վերցրեք պատկերացնելու համար մի հատ հատված եւ գրենք սրա վերևը հենց կապույտ։ Ստեղ ուղղակի պատահական է, որ ստացվում նույն գույնով է, հա, կամ քիչ ավելի մուգ գույն եւ գույնով է ստացվել գրելը, բայց դա դրա հետ նշանակություն չունի։ Ուշադրություն դարձրեք հենց խնդրի իմաստը, որպեսզի պարզ լինի ձեզ, հա։ Կապույտ գույնը նշված է, որ 25 մետրով երկար է կարմիրից։ Վերցնենք եւս մեկ այլ հատված, ավելի փոքր, քան կապույտ գույնի համար է նախատեսված։ Ահա։ Ցալ կլինի կարմիր։ Դա գրենք կողքը թել նաեւ, որպեսզի ստեղ ձեզ համար դժվարություն չլինի, ասենք գույների հետ չշփոթվեք, հա, գրենք ստեղ կարմիր թել։ Ստեղել գրենք կապույտ թել։ Եվ այս տարբերությունը, ինչպես նշված է, կապույտը 25 մետրով երկար է կարմիրից։ Այս տարբերությունը մտովի, եթե մենք համեմատում ենք, այս տարբերությունը կլինի 25 մետր։ Ահա։ Իսկ սպիտակը 14 մետրով կարճեր կարմիրից, այսինքն ավելի կարճ թել պետք է, թելի համար նախատեսված հատված պետք է վերցնենք, սպիտակը 14 մետրով կարճեր կարմիրից, ցայ լավերի փոքր հատված կվերցնենք այստեղ, քան կարմիր թելի համար ենք վերցրել, քանի որ սպիտակը 14 մետրով կարճեր կարմիրից։ Այս տարբերությունը այսա կլինի հենց 15 մետր։ Մտովի կարող ենք համեմատել այս տեղտովից կարմիրի հետ միասին։
Ահա։ 3 թելեր, հա, չգրեցինք ստեղ սպիտակ թելն այստեղ, գրենք այստեղ սպիտակ։ Սպիտակ թել։ Եվ 3 թելերի միասին 140 մետր ենք ազմում։ Նեցնենք 3-ի իրար հետ, կլինի 140 մետր։ Հիմա, քանի մետր կապույտ թել է օգտագործել տատիկը, այսինքն այստեղ չի պահանջվում առանձին բոլոր թելերն էլ գտնենք ինչքան երկարությունը, կարող են գտնել, պահանջում է ընդամենը միայն իմանանք կապույտ թելի երկարությունը ինչքան է եղել։ Առաջինը գրենք, եթե օրինակ տատիկն օգտագործեր այնքան կապույտ թել եւ սպիտակ թել, որքան որ կարմիր թելն է եղել, կամ ասենք եթե տատիկի օգտագործած կապույտ եւ սպիտակ թելերը լինեին կարմիր թելերին հավասար, այդ դեպքում 3 թելերը միասին կլինեին, գրենք, եթե տատիկն օգտագործեր ամենք էսպես, եթե տատիկն օգտագործեր այնքան կապույտ եւ սպիտակ թել, որքան որ կարմիր թել է օգտագործել, այնքան կապույտ եւ սպիտակ թել, որքան օգտագործել է կարմիր թելը, կարմիր թել, ապա երեք թելերը միասին, կամ այդ երեք թելերի երկարությունները միասին, ապա այդ երեք թելերի երկարությունները միասին կլիներ, հիմա հաշվենք թե ինչքան կլիներ, ասենք դες տարբերությունները չլիներ, գրենք այստեղ 140-ից, այստեղ ներողություն պետք է ոչ թե 15, այլ 14 գրենք, հա, տեսնում ենք սպիտակը 14 մետրով կարճեր կարմիրից, այստեղ իմ կողմից է բաց թողում եղել, պետք է գրենք 14, 14 մետրա սպիտակը 14 մետրով է եղել կարճ կարմիրից։ Եթե տատիկն օգտագործել այնքան կապույտ եւ սպիտակ թել, որքան օգտագործել է կարմիր թել, ապա այդ 3 թելի երկարությունների միասին կլիներ 140-ից հանած 25 մետր, 1, եւ այնուհետեւ կգումարենք 14 մետր եւս, այսինքն որպեսզի հավասար լիներ օգտագործած թելերը կարմիր թելին հավասար։ 140-ից հանած 25 եւ գումարած 14։ Այսինքն այս տարբերությունները եթե չլինեին։ Հիմա 140-ից եթե հանենք 25, կարող ենք մտքով էլ անել, կստացվի 115, պետք է նաև գումարենք 14։ 115-ին եթե գումարենք 14, կստացվի 129։ 129 մետր։ Իհարկե, այսինքն, եթե ուշադրություն դարձրեք, 140-ից նախ հանեցինք 25, դրա համար գրեցինք այստեղ 115, այնուհետև արդյունքին երկրորդ քայլի մեջ գումարեցինք 14-ը։ Այսինքն, այդ դեպքում կլիներ ընդհանուր օգտագործած թելի երկարությունը 3-ին միասին կլիներ 129 մետր։ Երկրորդ քայլը։ 129-ը կբաժանենք 3-ի, որպեսզի գտնենք կարմիր թելի երկարությունը ինչքան է եղել։ որպեսզի
գտնենք կարմիր թելի երկարությունը։ Ուստերը մի քիչ ներքևի չասնենք, ահա, 129 բաժանած 3-ի հավասար է։ Նորից մտովի կարող ենք նախ համոզվել, բաժանում է թե ոչ։ 1-ին գումարած 2 3, 3-ին գումարած 9 կստացվի 12, 12-ը 3-ի բաժանվում է, այսինքն կարող ենք 129-ը նույնպես առանց մնացորդի բաժանել 3-ի։ Կարող ենք նաև մտքով անել, բայց կատարենք ինչպես միշտ գծիկով բաժանման գործողությունը։ 12-ի մեջ 3-ը կլինի 4 անգամ, 4 անգամ 3 12, հանում ենք 12, տարբերությունը լինում է 0, չենք գրում, իջացնում ենք հաջորդ թվանշանը 9-ը։ 9-ի մեջ 3-ն կլինի 3 անգամ, 3 անգամ 3 կստացվի 9-ը, 9-ից հանած 9-ը կլինի 0, այսինքն ստացանք 43, 43 մետր կլինի, ստեղ կողքը կարող ենք նշել, կարմիր թելի երկարությունը, սևագությունը ճնջենք, մետր, կարմիր թելը, հա, կարծիքերենք, ուղղակի այդքան կլինի հենց կարմիր թելի երկարությունը։ Մենք քանի որ արդեն գիտենք կարմիր թելի երկարությունը ինչքան է, 43 մետր, գիտենք որ կապույտ թելը համեմատած կարմիրին 25 մետրով ավելի երկար է եղել, ուստի արդեն հաջորդ քայլին մենք կարող ենք երրորդ քայլում միանգամից գտնել, թե որքան է եղել կապույտ թելը։ Դրա համար 43 մետրին կամ 43-ին գումարենք 25, որպեսզի գտնենք կապույտ թելի երկարությունը։ Թելի երկարությունը գրենք այստեղ, 43-ին գումարած 25 հավասար է, կարող եք միանգամից մտքով անել, կստացվի 69 մետր, սա էլ կլինի կապույտ թելի երկարությունը, նա ներողություն, ոչ թե 60 սխալ գրեցի, 43-ին գումարենք 25, կստացվի 68, 3-ին գումարացինք, ստացվի 8, լավ, այսինքն կլինի 68 մետր կապույտ թելի երկարությունը։ Թելի երկարությունը, ահա, հենց սա էլ պահանջում էր գտնել, պետք է մենք գտնենք առաջադրանքի մեջ քանի մետր է կապույտ, քանի մետր կապույտ թելի օգտագործել տատիկը, այսինքն մենք միանգամից կարող ենք արդեն իսկ ասել 68 մետր պատասխանը։ Մետր առաջադրանքի մեջ չի պահանջում որոշել, թե ինչքան կլինի սպիտակ թելի երկարությունը, բայց եթե դուք ցանկանում եք, կարող եք ինքնուրույն հաշվել, օրինակ ինչքան քանի մետր եղել սպիտակ թելը, դրա համար արդեն կարմիր թելի երկարությունից կհանենք 14 մետր, որպեսզի իմանանք, թե որքան է կազմել սպիտակ թելի երկարությունը։ Չի պահանջում, բայց եթե ցանկանում եք, կարող եք ինքնուրույն դա հաշվել։ 248-ը այսպիսով վերջացինք, ուսով եմ ձեզ հասկանալի էր, հիմա անցնենք 249-ին։ Երեք պարկերում կա 135 կիլոգրամ ցորեն, առաջինում կա 15 կիլոգրամով ավելի, քան երկրորդում, իսկ երկրորդում 12 կիլոգրամով պակաս, քան երրորդում, որքան ցորեն կա պարկերի յուրաքանչյուրում։ Նորից նմանատիպ խնդիր է, պետք է նույն ձևի վերցնենք և գծիկներով գրենք, կնշենք այստեղ առաջին պարկի համար, այստեղ վերցնենք ուղղակի մի հատ հատված, այստեղ հատված երկարությունը ես մասշտաբներով չեմ վերցնում, այսինքն այնպես չի, եթե այստեղ 2 վանդակ, այսինքն 1 սանտիմետրում պետք է լինի այսքան, նման բան չկա, ուղղակի դուք փորձեք առանց մասշտաբի վերցնել այսպես
որևից է հատված եւ կատարել նշումները։ Այսինքն այստեղ մասշտաբ գույություն չունի։ Հիմա 3 պարկերում կա 135 կիլոգրամ ցորեն, առաջինում կա 15 կիլոգրամով ավելի, քան երկրորդում։ Այսինքն, եթե սա գրենք այստեղ առաջին պարկ, հիմա նշենք նաև երկրորդ պարկը, քանի որ երկրորդ պարկում ավելի քիչ է, կամ առաջին պարկում կա 15 կիլոգրամով ավելի, քան երկրորդում, երկրորդ պարկի համար կվերցնենք ավելի փոքր հատված։ Ահա, թող լինի այսպես։ Գրենք երկրորդ պարկ։ Եա այդ համեմատած, համեմատումը եթե բերում եմ առաջին պարկը երկրորդ պարկի հետ, նո այստեղ կետագծերով փորձենք համեմատման համար նշում անել։ Եթե կա 15 կիլոգրամ ավելի, քան երկրորդում, կարող ենք այստեղ նշել, որ այս տարբերությունը կլինի հենց 15 կիլոգրամ։ Նա համեմատած առա երկրորդ պարկին։ Հաջորդը։ Իսկ երկրորդում 12 կիլոգրամով պակաս, քան երրորդում։ Այսինքն երրորդ պարկի համար պետք է վերցնենք ավելի երկար հատված, քան երկրորդ պարկի համար ենք վերցրել։ Ահա։ Գրենք այստեղ երրորդ պարկ։ Հռոմեական համարակալումներով, քանի որ երկրորդում 12 կիլոգրամով պակաս է, քան երրորդում, այսինքն այս տարբերությունը, պակասը նշենք բացմանուշակագույն գույնով։ Ահա։ Համենույց համեմատության կտագծերը տանենք։ Այս տարբերությունը 12 կիլոգրամ է, գրենք 12 կիլոգրամ։ Եվ ուշադրություն ենք դարձնում, այստեղ կա 3 պարկերում միասին կա 135 կիլոգրամ, այսինքն 3-ը միասին կվերցնենք, գրենք 135 կիլոգրամ։ Ահա։ Այստեղ 250 մի քիչ նորից ներքևի չասնեմ, որ մեջ չխանգարի, գրենք առաջին հարցով։ Ուշադրություն ենք դարձնում, եթե առաջին եւ երրորդ պարկերում լիներ այնքան ցորեն, որքան որ կար երկրորդ պարկում, նորից այս տարբերությունները եթե չլինեին, այդ դեպքում տեսնենք թե ինչքան ցորեն կլներ երեք պարկերում միասին։ Գրենք եթե առաջին եւ երրորդ պարկերում լիներ այնքան ցորեն, որքան որ երկրորդ պարկում էր, լիներ գրենք այնքան ցորեն, որքան ցորեն կար երկրորդ պարկում, ապա երեք պարկերում միասին ընդհանուր 3 պարկերում միասին, կարող ենք այսպես այնպես ասել, 3 պարկերում միասին կլիներ գրենք 135, կհանենք նախ այս առաջի պարկի տարբերությունը համեմատած երկրորդի հետ, այսինքն 135-ից հանած 15, այս տարբերությունը հանում ենք, հետո նաև հանում ենք երրորդ պարկի տարբերությունը համեմատած երկրորդ պարկի հետ։ Այսինքն հանած եւս 12 կիլոգրամ։ Հավասար է։ Հիմա 135-ից եթե հանենք 15, կմնա 120։ Դանից դեռ պետք է հանենք 12, այսինքն այստեղ 135-ից 15 որ հանեցինք, այստեղ ստացանք 120։ Դրանից հետո կհանենք նաև հաջորդ թիվը 12-ը։ Իսկ եթե 120-ից հանենք 12, կստացվի 108։ Այսինքն կլինի 108 կիլոգրամ ցորեն։ Երկրորդ հարցը։
Հիմա արդեն 100 լյութը կբաժանենք 3 հավասար մասերի, որպեսզի իմանանք, թե երկրորդ պարկում որքան ծորեն կար։ 100 լյութը բաժանենք 3-ի։ Երեքի, որպեսզի գտնենք 4-ն կար երկրորդ պարկում։ Գրենք էստեղ 108-ը բաժանած 3-ի հավասարը։ Կարող ենք նույնպես մտքով անել կամ տակետակ, ինչպես ուզում եք, ես գրեմ տակետակ, որպեսզի հասկանալի լինի բոլորին։ 108-ը բաժանում ենք 3-ի, 10-ի մեջ 3-ը կլինի 3 անգամ, 3 անգամ 3 ստացի 9-ը, 10-ից հանած 9-ը կլինի 1, 8-ը չասնում ենք ներքև, 18-ի մեջ 3-ը կլինի 6 անգամ, 6 անգամ 3 ստացի 18։ Տարբերությունը կլինի 0, այսինքն ստացանք 36 կիլոգրամ։ Գրենք կողքը 36 կիլոգրամ, սևակությունը չնջենք, 36 կիլոգրամ ծորեն, երկրորդ պարկում։ Ահա, արդեն մենք իմացանք երկրորդ պարկում եղած ծորենի քանակությունը։ Հիմա որպես իմանանք առաջի պարկում ինչքան կա, մենք երկրորդ պարկում եղած ծորենի քանակությունը կգումարենք 15, այս տարբերությունը, որ մենք նշել ենք 15։ Երրորդ քայլին կգրենք 36-ին, գումարենք 15, որպեսզի իմանանք կամ գտնենք առաջին պարկում եղած ծորենի քանակությունը, որպեսզի իմանանք ինչքան ծորեն կա, կամ ծորեն կար առաջին պարկում։ Ինչու ենք գումարում, քանի որ նշած ենք, լրջել ենք առաջադրանքի մեջ, որ առաջի պարկում կար 15 կիլոգրամով ավելի, քան երկրորդ։ Գրենք էստեղ 36-ին գումարած 15, որն էլ հավասար կլինի, կարող ենք միանգամից մտքով անել, կարծում եմ այստեղ տակետակ գրելու անհրաժեշտություն չկա, կստացվի 51 կիլոգրամ։ Կիլոգրամը ծորեն առաջին պարկում։ Ահա, և չորորդ քայլին որոշենք, թե որքան ծորեն կար երրորդ պարկում։ Չորորդ հարցը, հիմա արդեն 36-ին, այսինքն երկրորդ պարկում եղած ծորենի քանակությանը կգումարենք 12-ը, որպեսզի գտնենք երրորդ պարկում եղած ծորենը ինչքան էր։ 36-ին գումարենք 12, որպեսզի գտնենք երրորդ պարկում, կամ որպեսզի գտնենք որքան ծորեն կար, կամ ինչքան գտնենք ինչքան ծորեն կար երրորդ պարկում։ Մյուսների չասնենք ներքև, մենք 36-ին գումարած 12, հավասար է 36-ին, որ 12 գումարենք, ստացվի 48 կիլոգրամ։ Այսինքն 48 կիլոգրամ ծորեն կար երրորդ պարկում։
Ահա։ Կարող ենք արդեն գրել պատասխանը։ Պատասխան առաջին պարկում։ Գրենք ուղղակի այստեղ առաջինում, կարճ ձևով ես փորձեմ գրել։ Մենք որոշեցինք այստեղ 51 կիլոգրամ։ Երկրորդ պարկում գտել ենք այստեղ կար 36 կիլոգրամ։ Եվ երրորդ պարկում կար 48 կիլոգրամ ծորեն։ Հուսով եմ սա նույնպես ձեզ հասկանալի էր։ Պետք է որ այստեղ արդեն իսկ դժվարություններ չլինեն։ Ահա, այսպիսով վերջացեցինք 249-ին նույնպես, հիմա անցնենք 250-ին։ Ահա։ Հատակի 1 մետր քառակուսի մակերեսը ներկելու համար անհրաժեշտ է 400 գրամ ներկ։ Որքան ներկ է անհրաժեշտ 5 մետր լայնությամբ եւ 6 մետր երկարությամբ սենյակի հատակը ներկելու համար։ Եվ ես մի անգամ կարդամ, հատակի 1 մետր քառակուսի մակերես ներկելու համար անհրաժեշտ է 400 գրամ ներկ։ Որքան ներկ է անհրաժեշտ 5 մետր լայնությամբ եւ 6 մետր երկարությամբ սենյակի հատակը ներկելու համար։ Նախ եկեք այստեղ հասկանանք, որ սենյակի հատակը իրենից ներկայացնում է ուղանկյուն, որը ունի 5 մետր լայնություն եւ 6 մետր երկարություն։ Պատկերենք նախ առաջին ներքին այդպիսի մի հատ ուղանկյուն։ Պայմանականորեն առանց մասշտաբների նորից ցա թող լինի հենց այդ ուղանկյունը, հա մի քիչ ավելի պատկերավոր թող լինի, ահա մի քիչ ավելի մեծ պատկերացնենք։ Ահա 5 մետր լայնությունն է եւ 6 մետր երկարությունը։ Գրենք այստեղ 6 մետր, սա կլինի երկարությունը, այնպես նշենք։ Հիշում ենք, այստեղ սա լինում է երկարություն, 6 մետր երկարությունը, եւ նշենք նաեւ հաջորդը լայնությունը։ Լայնությունն էլ դրված է 5 մետր։ Կողքը գրենք այստեղ 5 մետր լայնություն։ Ահա։ Սենյակը այսպիսի հատակագիծ ունի, այսինքն որ վերևից նայում ենք, հատակը այսպիսի տեսք ունի։ Մակերեսը, այսինքն այս ամբողջ ներսը կլինի սենյակի մակերեսը, գտնելու համար հիշում ենք նախ պետքա գտնենք սենյակի մակերեսը, թե ինչի է հավասար։ Այսինքն առաջի հարցով գրենք որքան է կազմում սենյակի մակերեսը։ Կամ գտնենք սենյակի մակերեսը սկզբից։ Որքան է կազմում սենյակի մակերեսը։ Մակերեսը ես ինչքան որ հիշում եմ, դպրոցում դուք նշում էիք, ես էլ նույնպես մեծատառ S տառով այդ դասագրքերում, այլ գրականության, օտարալեզու գրականության մեջ նշում են նաև A մեծատառ A տառով, անգլերեն մեծատառ A տառով են նշում։ Ինչպես որ ձեր ուսուցիչը ցույց է տալիս, դες այդպես էլ կարող եք դուք ինքնուրույն նշել, կամ կարող եք հենց հայերեն գրել մեծատառ M տառով, որպես մակերես։ Դա թողնում եմ ձեր իսկ հայացողության, ինչպես ուզում եք այդպես էլ նշեք։ Հիմա հիշում ենք այստեղ ուղանկյան մակերեսը ինչպես էինք որոշում։ Ուղանկյան մակերեսը հավաստար երկարության եւ լայնության արտադրյալին։ Ինչքան որ երկարությունն է, բազմապատկում ենք լայնությանը, այնուհետեւ ստանում ենք մակերեսը։ Գրենք այստեղ մակերեսը, կամ S-ը հավասար է 6 մետր անգամ 5 մետր։ Ներքևում կարող են գրել, կամ լավ, մի անգամ այստեղ կողքը գրենք, հավասար է։ Այստեղ ուշադրություն դարձրեք, 6 անգամ 5 ստացվում է 30, չափողականությունը կլինի մետր քառակուսի։
Ինչու է մետր քառակուսի ստացում։ Հիշեք, եթե այստեղ գրում ենք 6 մետր, այստեղ չի նշվում, բայց միշտ հիշեք, 6-ի եւ մետրի միջև կա բազմապատման նշան։ Այսինքն, եթե գրում ենք 6 մետր անգամ 5 մետր, այստեղ իրականում այսպեսին է 6 անգամ մետր անգամ 5 անգամ մետր։ Թիվը բազմապատկում ենք թվի հետ, ստացվում է 30։ Այնուհետև մետրն է բազմապատկում ենք մետրի հետ։ Իսկ մետր անգամ մետր կստացվի մետր քառակուսի։ Առայժմ այդպես գրեք, բարձր դասարաններում ավելի մանրամասն կուսումնասիրենք աստիճանների հետ կախված առաջադրանքները։ Սեղուակի հիշեք, որ այս կարևոր հատկությունը այստեղ կա։ Շատ մենք շատ ժամանակ չենք գրում, որ 6 անգամ մետր, այսինքն բազմապատկման նշանը հատուկ այստեղ չենք նշում, բայց գիտենք, որ այստեղ կա թվի եւ չափողականության միջև կա բազմապատկման նշան։ Սա ուղղակի կողքից, որպես լրացուցիչ դուք իմանաք։ Այստեղ ես սեվագությունը ջնջեմ։ Ահա, մենք ինչ որոշեցինք հիմա։ Որոշեցինք, թե ինչքան է կազմում սենյակի մակերեսը՝ 30 մետր քառակուսի։ Հիմա ուշադրություն դարձրեք, եթե 1 մետր քառակուսու մակերեսը ներկելու համար անհրաժեշտ է 400 գրամ ներք, երկրորդ հարցին մենք կարող ենք արդեն որոշել 30 մետրի համար, 30 մետր քառակուսու համար ինչքան կպահանջի։ Գիտենք 1 մետրի քառակուսու համար ինչքան է, կորոշենք այնուհետև 30 մետր քառակուսու համար ինչքան կլինի։ Գրում ենք, եթե 1 մետր քառակուսու համար պահանջվում է 400 գրամ ներք, ապա 30 մետր քառակուսու համար կպահանջվի 251-ի չասնենք ներքև, կպահանջվի, այսինքն պետք է 30-ը բազմապատկենք 400-ով։ 30 մետրը կբազմապատկենք, այստեղ 30-ը կբազմապատկենք 400-ով, քանի որ 1 մետր քառակուսու համար պահանջվում է 400 գրամ, իսկ 30-ի համար կպահանջվի 30 անգամ 400։ Հավասար է։ Եկեք մտովի այստեղ կարճ ձևով բազմապատկենք։ Նայեք, այս զրոներով վերջացող թվերին հեշտությամբ կարելի է այսպես բազմապատկել. 3 անգամ 4 կստացվի 12, իսկ այս զրոները ուղղակի վերջում կավելացնենք. 1, 2, 3. Ստացանք 12000 գրամ ներք։ Մենք հիշում ենք, որ եթե ստացել ենք այստեղ 12000 գրամ, մենք կարող ենք դա դարձնել կիլոգրամ։ 12000 գրամն էլ հավասար է 12 կիլոգրամ։ Հիշում ենք, 1000 գրամը 1 կիլոգրամն էր։ Իսկ 12000 գրամը կլինի 12 կիլոգրամ։ Պատասխան 12 կիլոգրամ։ Հուսով եմ, սա նույնպես ձեզ հասկանալի էր։ 250-ը վերջացրինք, հիմա անցնենք 251-ին։ Ահա։ Խանութում կար 250 շիշ ծիրանի եւ մասուրի հյութ։ Երբ վաճառեցին 25 շիշ ծիրանի եւ 31 շիշ մասուրի հյութ, խանութում մնաց հավասար քանակությամբ ծիրանի եւ մասուրի հյութ։ Որքան ծիրանի հյութ կար խանութում։ Հասկանալի է, չէ՞, խանութում կար ընդհանուր 250 շիշ ծիրանի եւ մասուրի հյութ, թե որից ինչքան կար, դա սկզբից հայտնի չէ, դա պետքա մենք գտնենք։ Հետո վաճառել են 25 շիշ ծիրանի եւ 31 շիշ մասուրի հյութ։ Դրանից հետո նոր միայն մնացել են հավասար քանակությամբ ծիրանի եւ մասուրի հյութեր։ Որքան ծիրանի հյութ կար խանութում։ Վերցնենք ընդհանուր 250 շիշ եղած ծիրանի եւ մասուրի հյութի համար, վերցնենք եւ 1 հատվածով պատկերենք այն։ Ահա։ Նշենք այստեղ ընդհանուր 250 շիշ
Այսինքն 250 շիշը եղել է ծիրան եւ մասուրի միասին վերցրած։ Վաճառելուց հետո, այսինքն երբ որ վաճառել են 25 շիշ ծիրանի եւ 31 շիշ մասուրի յոթ, գրենք այստեղ ուղղակի կարճ, վաճառելուց հետո վաճառելուց հետո մնացել է ավելի քիչ քանակությամբ, այսինքն վերցնենք ավելի փոքր հատված, քան սկզբից էր։ Ահա, մնացել է այսքան։ Այսքան ինչքան որ պակասել է առաջինի հետ համեմատած, հա։ Ուղղակի այսպես մտովի պատկերացնենք։ Այս բազմանշապագույնը, որ ես ներկել եմ, այսքանը հենց այդ վաճառված 25 շիշ ծիրանի եւ 31 շիշ մասուրի հյութերն են միասին։ Գրենք այստեղ։ Այսքանը գրենք 25 շիշ ծիրանի եւ 31 շիշ մասուրի հյութն է։ Հասկանալի է, չէ՞։ Սկզբից եղել է 250 շիշ միասին վերցրած ծիրանի եւ մասուրի հյութ, որից հետո վաճառել եմ 25 շիշ ծիրան եւ 31 շիշ մասուրի հյութ։ Այնուհետեւ մնացած այստեղ ինչքան որ մնացել է, սա հավասարաչափը մնացել։ Այսինքն ինչ էր որ մնացել է, հավասար քանակությամբ մնացել է այստեղ, նշենք այլ գույներով, այստեղ քանի հատ հատված է, նախ հաշվենք 1 2 3 4 5 6, լավ, 6 սուրկես, լավ, մի փոքր ավել երկար կվերցնենք, ահա։ Այսքան։ Եվ այս մյուսը իրար հավասար են։ Պետքա գտնենք, թե սրանք ինչքան են։ Այս երկուսն է պետքա գտնենք ինչքանա ստացվում ծիրանի եւ մասուրինը իրար հետ միասին։ Հիմա առաջին քայլով նախ կորոշենք, թե որքան կամ քանի շիշ է, քանի շիշ ընդհանուր հյութ է մնացել, եթե 25 շիշ ծիրանի եւ 31 շիշ մասուրինը վաճառել են։ Առաջին հարցով նշենք քանի շիշ հյութ է մնացել, խանութում, ում 25 շիշ ծիրանի եւ 31 շիշ մասուրի հյութ վաճառելուց հետո։ Այսինքն մենք որոշում ենք, թե վաճառքից հետո սկզբում քանի շիշ է ընդհանուր մնացել։ Դրա համար ընդհանուր քանի որ եղել է սկզբից 250, 250-ից կհանենք 25-ը եւ 31-ը։ Դեն 250-ից հանած 25, հանած 31։ Հավասար, այսինքն նախ հանում ենք, թե քանի շիշ ծիրանի հյութ է վաճառվել, այնուհետեւ մասուրի հյութերի քանակությունը։ 250-ից հանած 25, կստացվի 225, հանած մի հատ էլ 31, հիմա 225-ից եթե հանում ենք 31, կստացվի, կարող ենք լավ գրենք տակետակ ուղղակի, 5-ից հանած 1 կստացվի 4, ստեղ էլ 2-սա, 12-ից հանած 3 կստացվի 9, ստեղ էլ կմնա 1, 194։
Հավասար է 194 շիշ հյութ։ Ես 194 շիշ հյութը եղել է այս քան ամբողջովին վերցրած, հա, այսինքն մնացածը ինչքան որ ծիրանի եւ մասուրի հավասարաչափ մնացել էին։ Այս երկուսնի արի հետ 194 շիշ ա եղել։ Եվ քանի որ առաջադրանքում նշվում է, որ մնացածները, այսինքն վաճառելուց հետո մնացել են հավասարաչափ, կարող են գտնել, եթե 194-ը բաժանենք երկու հավասար մասերի։ Բերենք այստեղ երկրորդ հարցում։ Քանի շիշ մասուրի և ծիրանի, քանի շիշ մասուրի և ծիրանի հյութ է մնացել, վաճառելուց հետո առանձին այսինքն այս դեպքում 194-ը կբաժանենք երկու հավասար մասերի։ Եթե 194-ը բաժանենք երկուսի, կստացվի, այստեղ մի անգամից մենք կարող ենք ասել 97։ Հա, ինչպես ստացան, գրենք 194, բաժանենք գծիկով 2-ի։ Ինչու են 2-ի բաժանում, քանի որ 2 տեսակ է մնացել հավասարաչափ։ 19-ի մեջ 2-ը կլինի 9 անգամ, 9 անգամ 2 կստացվի 18, մեկը կմնա այստեղ, 4-ը կիջացնենք, 14-ի մեջ 2-ն է կլինի 7 անգամ։ 7 անգամ էլ 2 կստացվի 14, տարբերությունը կլինի 0։ Այսինքն ստացանք 97 շիշ մնացել է մասուրի եւ նույնքան էլ ծիրանի հյութ։ Գրենք կողքը։ Մասուրի 97 շիշ, ինչպես նաեւ եւ գրենք այստեղ ծիրանի 97 շիշ։ Այսինքն ամեն մեկից այդքան մնացել է 97 հատ։ Դա արդեն մենք գիտենք։ Եվ որպեսզի գտնենք, թե որքան ծիրանի հյութ կար խանութում, հիշում ենք, ինչքան էր վաճառվել։ Ամենասկզբից վաճառվել է ծիրանի 25 շիշ հյութ։ Այսինքն 97-ին կգումարենք 25, որպեսզի իմանանք, թե որքան ծիրանի հյութ կար խանութում սկզբից։ Երրորդ քայլին, այսինքն վաճառվածը կավելացնենք, ինչքան որ մնացել է այդքան դրան։ Որքան ծիրանի հյութ կար խանութում գտնելու համար, ամենասկզբից, հա, մինչև վաճառելը, այդ դեպքում եղածին, ինչքան որ մնացել է 97-ին, կգումարենք վաճառվածը, սկզբից ինչքան է վաճառվել, առաջադրանքի մեջ դրված է, վաճառվել է 25 շիշ ծիրանի հյութ, 97-ին կգումարենք 25, հավասար է, գրենք տակետակ, 97 գումարած 25, 7-ին գումարածին կստացի 12, 2-ը գրենք, 1-ը կպայենք մտքում, 9-ին գումարած 2 11, 1-ը ունենք, կստացվի 12։ Այսինքն ստացվեց 122 շիշ ծիրանի հյութը եղել ամենասկզբից խանութում։ Շիշ ծիրանի հյութ։ Ծավալությունը ճնջենք, գրենք պատասխան 122 շիշ ծիրանի
Հա։ Այսպեսով վերջացրինք նաև 251-րդ առաջադրանքը։ Հուսով եմ սա նույնպես ձեզ հասկանալի էր եւ այստեղ պետքա որ մանրամասն բոլորին էլ պարզ լինի ընդհանուր առաջադրանքի կատարումը։ Ընդհանուր ես այսօր պատրաստել եմ այսքան առաջադրանքները, բարձանանք վերև։ 244-ից 251-ը հուսով եմ ձեզ առաջադրանքները պարզ եւ հասկանալի են, գիտեմ ընդհանուր երկար է ստացվել առաջադրանքների լուծումը մեկ վիդեոյի մեջ, ինձ համար դա լրիվ պարզ եւ հասկանալի է, բայց ուշադրություն դարձրեք, որ ես պատրաստում եմ մի անգամ պատրաստում բոլոր աշակերտների եւ մյուս տարիների համար նույնպես։ Կարող եք առաջադրանքները լուծել, եթե դժվարանում եք միանգամից վիդեոն նայել առանձին հատվածներով։ Նախ կատարել մի քանի խնդիրը, ընդմիջում տալ, հետո կատարել մի քանի ուրիշ առաջադրանքներ նույնպես։ Կամ եթե որոշ հատվածներում դες հասկանալի է, կարող եք այդ հատվածը վիդեոյի անցնել առաջ։ Ինչպես որ դուք ցանկանում եք, թողնում եմ ձեր իսկ հայացողությանը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել վիդեոն դիտելու, ինչպես նաև տարածելու եւ բաժանորդագրվելու համար։ Անպայման վիդեոն տարածեք, որպեսզի հասանելի դառնա բոլոր հայ աշակերտներին։ Եվ ես մեկ անգամ շնորհակալություն դիտման համար, կհանդիպենք մեր հաջորդ դասին։ Հաջողություն։